Մենք այս հոլովակը պատրաստել ենք նրանց համար, ովքեր հատկապես չեն հավատում հորոսկոպներին և կասկածամիտ են նշանների նկատմամբ։ Բայց տարին մեկ անգամ, որպես բացառություն, նրանք արագ որոնում են կատարում, ինչպես նշել նոր տարվա գիշերը և որ կենդանու տարին է մոտենում։ Այս հոդվածում մենք հավաքել ենք նոր տարվա ավանդույթների և նշանների վերաբերյալ հիմնական կետերը։ 2026 թվականի խորհրդանիշ։ Ինչ է կարևոր իմանալ կարմիր կրակե ձիու մասին։ Ըստ չինական հորոսկոպի, յուրաքանչյուր տարի պաշտպանված է 12 կենդանիներից մեկով և 5 տարերից մեկով՝ կրակ, հող, մետաղ, ջուր կամ փայտ։ Կա համապարփակ չինական օրացույց, որը թույլ է տալիս հետևել, թե որ կենդանին և որ տարը որ տարվա հետ են կապված։ 2026 թվականը կլինի կարմիր կրակե ձիու տարին։ Կարմիրը խորհրդանշում է կիրք, էներգիա և գործողություններ ձեռնարկելու ցանկություն։ Այն ոգեշնչում է նոր նվաճումներ և լցնում կյանքը վառ հույզերով։ Կրակը ներկայացնում է ուժ, դինամիզմ և փոխակերպում, մեզ մղելով համարձակ գործողությունների և վճռականության։ Ձին կապված է ազատության, առաջ շարժման, բարության և անկախության հետ։ Այս խորհրդանիշը կհիշեցնի ձեզ, թե որքան կարևոր է հետևել ձեր ցանկություններին և չվախենալ հաղթահարել խոչընդոտները։ 2026 թվականի նշանները։ Ինչպես պատրաստվել ձիու տարվան։ Նոր տարին նշելու բազմաթիվ նշաններ կան, բայց մենք ընտրել ենք այն, ինչը մեր կարծիքով ամենահարմարն է։ Ահա թե ինչ են խորհուրդ տալիս սնահավատ մարդիկ անել մինչև դեկտեմբերի 31-ը ձիուն երջանիկ պահելու և հաջողակ տարի ապահովելու համար։ Վճարեք պարտքերը։ Հիպոթեկային վարկերը և վարկերը չեն հաշվում, բայց եթե պարտք ունեք ընկերներին և ընտանիքին, ապա լավագույնն է դրանք մարել մինչև կեսգիշեր։ Լվացեք ձեր մեքենան։ Սնահավատ վարորդները կարծում են, որ նոր տարին մաքուր մեքենայով և լիքը բակով դիմավորելը կնվազեցնի վթարների ռիսկը գալիք տարում և կնվազեցնի վերանորոգման անհրաժեշտությունը։ Հաշտվեք այն մարդու հետ, ում հետ վիճել եք։ Եթե հնարավոր է, լուծեք բոլոր աշխատանքային և անձնական կոնֆլիկտները անցյալ տարվա ընթացքում։ Մենք ձեզ կպատմենք ևս 5 հաջողության նշանների մասին։ Մենք չենք կարող երաշխավորել, որ դրանք կաշխատեն, բայց դուք կարող եք փորձել դրանք։ Նոր տարվա գիշերը գրպանում կամ կրունկի տակ մետաղադրամ դրեք։ Զանգերի ղողանջից առաջ պատուհանի գոգին դրեք մոմ և կաթնով լի աբսենեթը։ Նոր տարվա սեղանի կենտրոնում, մորթյա վերաքուրդի և օլիվիեի միջև նոր տարվա խորհրդանշով փոքրիկ բացիկ դրեք։ Թղթի վրա գրեք ձեր նվիրական ցանկությունը, արեք այն մոխրացնելով, մոխրիկը լցրեք շամպանին և խմեք։ Զանգերի ղողանջի ընթացքում լուռ արտասանեք 12 մաղթանք ձեր ընտանիքին, սիրելիներին, ընկերներին և ինքներդ ձեզ, օրինակ առողջություն, հաջողություն, ուրախություն, սեր, բարգավաճություն, հաջողություն, շահույթ, խաղաղություն, ստայլություն, բարի բախտ, հավատարմություն և հասկացողություն։ Ինչ հագնել նոր տարվա գիշերը։ Նոր տարվա գիշերվա կերպար ընտրելիս մարդիկ սովորաբար հաշվի են առնում ոչ միայն միտումները, այլև արևելյան աստղագուշակության խորհրդանիշը։ Համարվում է, որ ձիու տարում լավագույնն է ընտրել հարմարավետ և գործնական հագուստ, որը արտացոլում է դինամիզմ և կիրք։ Հիմնական գունային սխեման կարմիրի, շագանակագույնի, նարնջագույնի և ոսկեգույնի բոլոր երանգներն են։ Ձիերի կամ կրակի պատկերով տպագրությունները կօգնեն գրավել հաջողություն և հանգստացնել տարվա խորհրդանիշը։ Դուք կարող եք նաև ձեր կերպարին ավելացնել մետաղական զարդեր և պայտաձև զարդեր։ Ինչ հյուրասիրել հյուրերին նոր տարվա գիշերը։ Նրանք, ովքեր հավատում են արևելյան աստղագուշակությանը, իրենց ճաշացանկը պլանավորելիս ընտրում են ուտեստներ, որոնք դուր են գալիս տարվա խորհրդանիշին։ Ձին սիրում են խնձոր, կարտոֆիլ և գազար։ Հետևաբար կարող եք անվտանգ մատուցել բանջարեղենային աղցաններ և թխած բանջարեղեն։ Եվ իհարկե կարևոր է չմոռանալ վարսակի փաթիլների մասին որպես աղանդեր։ Ինչ նվիրել 2026 թվականի նոր տարվա համար։ 2026 թվականի կարմիր կրակե ձիու տարվա լավագույն նվերները կլինեն այն իրերը, որոնք արտացոլում են այս խորհրդանիշի դինամիզմն ու կիրքը։ Կանայք կարող են ընտրել վառ աքսեսուարներ, կարմիր կամ ոսկեգույն շեշտադրումներով ոճային զարդեր, ապարանջաններ և կախազարդեր, պայտի, ձիերի կամ կրակի տեսքով։ Տղամարդկանց համար կարմիրի կամ ոսկեգույնի հարուստ երանգներով թևկապներն ու փողկապի քորոցները հիանալի տարբերակներ են։ Փայտի ամանները, ձիերի պատկերներով տուփերը, փոքրիկ քանդակները, սեղանի վրա դրված բիոբուխարինները և փշատերև բոնսայը ոչ միայն կստեղծեն տոնական մթնոլորտ, այլև հաջողություն կբերեն տուն։
Օգտակար իրերը նույնպես լավ նվերներ են՝ գաջետներ, խոհանոցային տեխնիկա, գործիքներ, մեքենայի պարագաներ, զարդարանքներ և տնային բույսեր։ 2026 թվականի նոր տարվա նվերների օրինակներ։ Ձիու բարձ։ Շատերը կարծում են, որ գալիք տարվա խորհրդանիշը հաջողություն է բերում։ Այսպիսով, ազատ զգացեք այս նվերը նվիրել ձեր ստացողին։ Այս բարձը հարմարավետ է ձեր պարանոցի տակ դնելու համար, հեռախոսով տեսանյութեր դիտելիս, և դուք կարող եք այն նաև ձեզ հետ տանել ճանապարհորդությունների ժամանակ։ Այս ձին անպայման ժպիտ կբերի ստացողին։ Նվերն ավելի յուրահատուկ դարձնելու համար բարձին ավելացրեք փոքրիկ գրություն, մաղթելով նրանց հաջողություն և երջանկություն, և թող այս քաղցր խորհրդանիշը դառնա իսկական նոր տարվա թալիսման։ Փուչիկների պատրաստող։ Կատարյալ նվեր անմոռանալի նոր տարվա երեկույթի կամ ընկերների և երեխաների հետ զվարճալի տոնի համար։ Այս սարքը վայրկյանների ընթացքում կստեղծի բազմաթիվ վառ փուչիկներ։ Ընտրեք տարբեր աշխատանքային ռեժիմներով մոդելներ, որպեսզի կարողանաք փոխել փուչիկների գույնը և չափը։ Լույսով սենյակային արկղ։ Եթե ձեր ստացողը սիրում է արվեստ և արհեստներ, մտածեք այս նվերի մասին։ Փոքր սենյակ հավաքելը կպահանջի ուշադրություն և համառություն, բայց շատերի համար դա հիանալի հնարավորություն է հիշելու իրենց մանկությունը և հանգստանալու առօրյա հոգսերից։ Դա նաև հիանալի միջոց է կեսգիշերից առաջ ժամանակը անցկացնելու համար։ Սենյակային արկղ ընտրելիս ուշադրություն դարձրեք դժգոհության մակարդակին, կան հավաքածուներ և սկսնակների, և փորձառու արհեստավորների համար։ Բամբակյա կոնֆետի մեքենա։ Նվեր, որը ժպիտ կպարգևի բացարձակապես յուրաքանչյուրին։ Այս իրը հատկապես կուրախացնի ընտանիքներին և նրանց, ովքեր սիրում են տոներ և երեկույթներ կազմակերպել։ Դուք կարող եք անակնկալին ավելացնել գունավոր շաքար, որպեսզի ձեր ստացողը կարողանա անմիջապես պատրաստել համեղ բամբակյա կոնֆետ։ Հարի Փոթերի շարֆ։ Դժվար է գտնել մեկին, ով չի կարդացել, դիտել կամ գոնե չի լսել Հարի Փոթերի մասին։ Եվ եթե գիտեք, որ ձեր ստացողը կախարդական աշխարհի երկրպագու է, ապա մի հապաղեք սեղմել պատվիրել կոճակը։ Կրեք այս շարֆը նոր տարվա գիշերը Հարի Փոթերի բոլոր դրվագները դիտելու կամ հպարտությամբ զբոսնելու ընկերների հետ։